12000 ական եվրո կեղծ փաստաթղթերի դիմաց ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է անօրինական միգրացիայի կազմակերպում զբաղվող հանցավոր խումբ։ Իրաքում մնակվող մի խումբ անձինք Հայաստանով տարածման թույլատվություն ստանալու համար կեղծ փաստաթղթերով կազմակերպել են Իրաքի մի շարք քաղաքացիների ապօրինի միգրացիան, յուրաքանչյուրից ստանալով 12000 ական եվրո։ Հանցավոր խումբը վերջիններից հանձնել է Էրբիլ Երևան և Երևան-Ստամբուլ Էրբիլ չվերթների տոմսեր։ Պայմանավորվել են նրանք Հայաստանից ապօրինի կմեկնեն Եվրոպա։ Այդ անձինք Հայաստանի պետական սահմանը հատել են օրինական անձնագրերով, իսկ օդանավակայանի չէ զոգոտում օգտագործելով իսպանական և ֆրանսիական կեղծ անձնագրերը և դրանց տվյալներով ձևակերպված կտրոնները փորձել են նստել Վիեննա մեկնող ինքնաթիռ, սակայն ԱԱՀ աշխատակիցները բացահայտել են հանցանքը։ Իրաքի քաղաքացիները ձերբակալվել են և ներգրավել որպես մեղադրյալ, որպես խափանման միջոց ընտրվել է անձնական երաշխավորությունը։ ԱԱՀ-ն բացահայտել է անօրինական միգրացիայի կազմակերպման եւս մեկ դեպք։ Հայաստանի երկու քաղաքացի նույն եղանակով կազմակերպել են Հայաստանի մի խումբ քաղաքացիների ապօրինի միգրացիան դեպի Եվրոպա, մասնավորապես օդանավակայանի չեզո գոտում օգտագործելով հունական կացության կեղծ վկայականներ եւ դրանց տվյալներով ձևակերպված կտրոններ։ Քաղաքացիները փորձել են նստել Բարսելոն մեկնող ինքնաթիռ, սակայն բերման են ենթարկվել ԱԱՀ աշխատակիցների կողմից։ Վերջինների նկատմամբ կիրառվել է ստորագրություն չհեռանալու մասին խափանման միջոց։ Հիշյալ անձինք բերման են ենթարկվել եւ ձերբակալվել։ Հարուցվել է քրեական գործ, մեղադրանքի առաջադրվել 5 անձի։ Քնչական կոմիտեից հայտնում են ժամկետային զինվորական ծառայության հերթական զորակոչերից խուսափելու համար մեղադրանքներ են առաջադրվել 2 անձի։ Քրեական գործերով ձեռք բերված ապացույցների համակցությամբ հիվանդության սիմուլյացիայի ճանապարով զինծառայության զորակոչերից խուսափելու համար մեղադրանք է առաջադրվել Թ. Մանուկյանին, խաբեության ճանապարով զորակոչերից խուսափելու համար էլ մեղադրանք է առաջադրվել Ս. Ղուկասյանին։ Բացահայտվել է Լոռու մարզի Շամլու համայնքի նախկին ղեկավարի կողմից յուրացում կատարելու դեպքը։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ համայնքի ղեկավարը 2007 թվականի հունվարին Շամլուխի համայնքապետարանում որպես վարորդ աշխատանքի է ընդունել ընկերոջը, որն աշխատանքի չի հաջողել։ Բացի այդ, 2012-ի փետրվարի 1-ից համայնքապետարանում որպես ջրագծի հսկիչ աշխատանքի է ընդունել եղբորը, ով նույնպես աշխատանքի չի հաջողել։ Արդյունքում բյուջեից յուրացվել է ընդհանուր 15 միլիոն 231 հազար դրամ։ Շամլուխ համայնքի նախկին ղեկավարին մեղադրանք է առաջադրվել։ Նա վերականգնել է պետությանը պատճառված վնասն ամբողջությամբ։ Շուրջ 26 միլիոն դրամ է վերականգնվել Էջմիածնի համայնքապետարանում հայտնաբերված չարաշահումների դեպքերի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննության ընթացքում։ Քնչական կոմիտեի հաղորդմամբ Էջմիածնի համայնքի նախկին ղեկավարին մեղադրանքի առաջադրվել մի քանի դրվագով։ Մեղադրանքներ են առաջադրվել նաև բարեկարգում տնօրենության բյուջետային հիմնարկի տնօրենին և բնակարանային կոմունալ վարչություն բյուջետային հիմնարկի նախկին պետին։ Նրանց նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է ստորագրություն չհեռանալու մասին։ Վերականգնված մոտ 26 միլիոն դրամից 23 միլիոն 250 հազարը փոխանցվել է քնչական կոմիտեի դեպոզիտ հաշվին, իսկ 2 միլիոն 750 հազար դրամը, որը հանդիսանում է չվճարված տուրք, փոխանցվել է համայնքի բյուջե։ 5 միլիոն դրամ աշխատավարձ աշխատանքի չհաջողելու դիմաց։ Ոստիկանության ծառայողները փաստական տվյալներ են ձեռք բերել, որ Իջևանի Վերնատուն պատկերասրահի նախկին տնօրենը 2016-ից 2018 թվականներին ամուսնու և երեխաների հետ բնակվել է մայրաքաղաքում ու փաստացի աշխատանքի չի ներկայացել, սակայն ստացել է 5 միլիոն դրամ աշխատավարձ։ Բացի այդ, աշխատանքի չի գնացել նաև պատկերասրահում որպես լրագրող գրանցված մի աշխատակից, նրա անվանը դուրս գրված աշխատավարձը ընդհանուր 3 միլիոն դրամ տնօրենը վատնել է։ ԱԱՀ-ից ոստիկանություն նաև տվյալներ են ստացել Իջևանի քաղաքային մշակույթի տան նախկին տնօրենի թույլ տված ապօրինությունների վերաբերյալ։ Նախնական տվյալներով 2016-ին Իջևանի քաղաքային մշակույթի տան նախկին տնօրենը հաստատությունում որպես մեթոդիստ գրանցել է մի անձի, որը փաստացի աշխատանքի չի ներկայացել, իսկ նրա անվանը դուրս գրված աշխատավարձը ընդհանուր 644 հազար դրամ տնօրենը վատնել է։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։